Գրականությունը ներկայացնելով մարդկային կյանքի ու կենցաղի ամենաբազմազան պատկերներ չէր կարող չանդրադառնալ մեր կյանքի անբաժան մասը կազմող մի այնպիսի երևույթին, ինչպիսին սուրճն է, սրճախմությունն ընդհանրապես։ Սուրճը իր համով, բույրով, գույնով, սրճախմությունը որպես առանձին ծես լայնորեն ներկայացված է հայ եւ համաշխարհային գրականության մեջ։ Սուրճի համով գրական բնագրերը այսօր զուգահեռ ընթերցելու ենք, նաև զուգահեռ սրճելու ենք գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ողջույն Արքմենիկ։ Ողջույն։ Դու սուրճ սիրում ես։ Մի այլ կարգի, ինչպես ասեմ։ Շատ ես խմում։ Օրվա մեջ շատ կարող եմ այսպես ձևակերպել, ինչքան հյուրասիրեն այդքան։ Ինչու՞։ Տարբեր պատճառներով եւ այսպես կոչված են ավանդույթային մասը հարգելով, որովհետեւ երբ որ հյուրընկալվել ես մեկին եւ պետք է արագ բաժանվես, բնականաբար սուրճով նշում ես այդ առիթը եւ նաեւ օրվա մեջ հանգստանալու, թարմանալու, Այսինքն սուրճը վայելելու առումով սթափեցնող, վայելքի, դաթարի, նաև ինչ որ բան սկսելու կամ ինչ որ բան ավարտելու նշանակությունն է ստանում, եթե հիշենք, երբ որ մենք գնում ենք տարբեր հյուրասիրությունների, սուրճը կարծես թե վերջնական եւ ավարտուն կետն է, վերջակետը, որից հետո մարդիկ սիրով բաժանվում են միմյանցից։ Ես կարծում եմ, որ տարիների ընթացքում սուրճի գործառույթները փոխվել են եւ եթե այդ առումով գրականության ընթացքին էլ հետևենք եւ այն երևումները, որոնք կան կոնկրետ հայ գրականության մեջ սուրճի առումով, ապա կտեսնենք, որ կյանքի փոփոխմանը զուգընթաց նաև փոխվել են սուրճի գործառույթները, հետեւաբար մեր գրականության պատմության տարբեր շրջաններում, որում ժանրերից էլի կախված եւ նաեւ նյութից կախված սուրճն էլ փոխել է իր գործառույթը, կոնկրետ քո բերած օրինակով ասեմ, որ այսօր բնավել սուրճը հրաժեշտի ցուցիչ չէ այնքան, երևի թե ավելի շատ ողջույնի։ Մեր հաղորդաշարի ընթացքում սուրճի եւ գրականության հարաբերության այս քննարկման առիթը Հովհաննես Թումանյանի թանգարանում անցկացված սուրճ սեր թանգարան նախագիծներ, որտեղ ես ու դու բանախոս էինք եւ երկար զրուցեցինք սուրճի եւ գրականության մասին եւ տեսանք, որ դեռ ասելիք շատ կա եւ որոշեցինք շարունակել։ Երբ ուսումնասիրում ենք սուրճի հետ կապված գրականությունը, տեսնում ենք, որ հատկապես արևմտահայ հատվածում է, որ գրականության մեջ հանդիպում են սուրճի մասին հիշատակություններ, տարբեր անդրադարձներ, սուրճը ուղղակի կա այնտեղ ավելի շատ, քան նույն շրջանի, ասենք 19-րդ դարավերջի, 20-րդ դարասկզբի արևելահայ գրականության մեջ է։ Քո կարծիքով սա ինչով է պայմանավորված, որոշակի ավանդույթ էր, որը կար թուրքական իրականության մեջ, գուցե Եվրոպայից էր եկել կամ արևելքի հետ կապերի որոշակի անդրադարձեր։ Բնական է, այստեղ կենցաղավարության հարցն է, որովհետև զուգահեռ մեջ եթե դիտարկենք, ապա արևմտահայ իրականությանը, հատկապես մայրաքաղաքային, կոնկրետ Պոլսի միջավայրի եւ գավառական խոշոր քաղաքների կենցաղավարությանը ավելի շատ բնորոշ էր սրճային մշակույթը, իսկ հա արևելահայ իրականության մեջ տարբեր ազգագրական գրքերից էլ կարող ենք այդ տեղեկությունները քաղել ավելի շատ ընդունված էր թեյի ավանդույթը։ Իհարկե, բայց դա չի նշանակում, որ արևելյան Հայաստանում սուրճ չեն խմել, պարզապես այս դեպքում արևմտահայ եւ արևելահայ գրականությունների տիպաբանական տարբերություններն էլ բերում են նրան, որ սուրճը ավելի շատ այնտեղ լինի, թեյը ավելի շատ այստեղ լինի։ Ինչու՞։ Որովհետեւ զուգադրումների մեջ, եթե հիմա համատենք արևելահայ եւ արևմտահայ գրողներին, արևելահայ գրականությունը ավելի շատ դրսային է, տնից դուրս ծավալվող, ավելի շուտ ձգտող արկածայինի, ավելի շատ ձգտող որոնումների, արևմտահայ գրականությունը այդ շրջանում, հատկապես 19-րդ դարի կեսերին, 19-րդ դարավերջ, ավելի շատ սալոնային է եւ ավելի շատ փակ տարածությունների մեջ է ընթանում, եւ եթե հիմա մի հպանցիկ հայացքել նետենք եւ վերհիշենք Հակոբ Պարոնյանի, Գրիգոր Զոհրաբի, Լևոն Բաշալյանի կամ Սարականի մյուսների պատկերած իրականություն, ապա կտեսնենք, թե ինչքան կարեւոր գործառույթ ունի այդ ստեղծագործություններում սրճարանը ինքնին եւ բնական է սրճարանի կարեւորումը վերում է նաեւ սուրճի ավելի շատ Երևան գալու։ Եթե հիշենք օրինակ նույն Պարոնյանի Ատամնաբուժն արևելյան գործը, որտեղ հետաքրքիր մի բան կա, ասում է, որ ինչ որ մարդիկ գալիս են սուրճ են շատ խմում, բայց սուրճը ավելի կարացի
ըմպելիք է, տղամարդիկ պետք է օղի խմեն։ Նույնիսկ այս ընկալումը կեր, ընդհանրապես սուրճի նկատմամբ որոշակի համարական վերաբերմունք կա, սուրճը, ասացիր, քաղաքային միջավայր, այստեղից քաղքենի բառը կարող ենք բառնել, այսինքն սուրճը որոշակի իմաստով հաճախ եւ հատկապես գյուղական միջավայրում քաղքենիության նշան է ընկալվում, եթե հիշենք օրինակ Համաստեղի անձրևը պատմվածքը, այնտեղ օրինակ հենց այդպես էլ համարվում է մի տեսակ այսպես բանով, ծաղրով, քամարանքով հեղինակը ներկայացնում է հերոսին, որը իր հյուրերին ավելի շատ սուրճ էր մատուցում եւ ոչ ավանդական ըմպելիքներ։ Տես, ես մի անգամից այդպես չի ասի, մի քիչ քո խոսքի մեջ կատեգորիզմ էլ կար, որովհետեւ խնդիրը պետք է դիտարկենք տարբեր ժամանակաշրջանների տեսանկյունից եւ այդ առումով ես կուզեի մի շատ կարեւոր բան ասել, սուրճի գոյությունը մեր գրականության մեջ նաեւ ցուցիչ է հայ կյանքի սոցիալական վիճակի փոփոխման արձանագրման, հա, այսինքն սուրճի հանդիպման հաճախականությամբ, սուրճի հանդեպ վերաբերմունքով մենք կարող ենք հերվից հեռու գնահատել, թե ինչ փոփոխությունների ենթարկվել հայ կյանքը։ Ըստ այդմ, օրինակ, եթե 19-րդ դարում ու նույնիսկ 20-ական թվականներին արևելահայ գրականության մեջ սուրճը ավելի շատ համաբանվում է ճոխության, բարեկեցության հետ, այսինքն սուրճ խմում էին հարուստ ընտանիքներում կամ ապահով ընտանիքներում եւ անգամ սուրճ ջրասիրելը նաեւ որոշակի ճոխություններ, այդ նույնն է ոնց որ այսօր մեկին տանես մի ճոխ ռեստորան, հա, բայց ընթացքում սուրճը բերում է նաեւ այլ գործառույթներ, օրինակ արդեն 60-70-ական թվականների մեր գրականության մեջ սուրճը արդեն սովորականության ցուցիչ է եւ դա բերում է նրան, որ դա դարձել է կենցաղի անբաժան մաս եւ սկսում է իր գործառույթները այլ կերպ դրսևորել եւ գրականությունն այդ կերպ է ընկալում, բայց ամենակարևորը, երբ որ հասնում ենք արդեն 1990-ական թվականներ ընդհուպ մինչև 2000-ականների սկիզբ, սուրճը նաև սոցիալական անապահով վիճակի ցուցիչ է, որովհետև տարածվեց էլի մետաֆոր 90-ականների գրականության մեջ, որ սուրճը ըստ էության անապահով մարդու աղքատության մեջ ապրող մարդու, այո, բանն է, որ դու կարող ես պատվիրել եւ որոշակի ժամանակ անցկացնել սրճարանում։ Այո, եւ նույնիսկ հայտնի երկերկային մի բաժակ սուրճով ժամերով, այն որ ասում եմ, սրճարան նստել եւ այլն, մի փոքր վիճակը փոխվեց, տեսել արդեն սոցիալական վիճակի ցուցիչ, երբ որ բացի բուն ավանդական սև սուրճից գրականություն, ինչպես նաև կյանքը, նախկյանք հետո գրականություն մտան նաև սուրճի նորանոր տեսակներ, լուծվող, դու չգիտեմ, չլուծվող, կաթով, չգիտեմ, կապուչինոներ, եսին ամերիկանոներ եւ այլն, եւ բնականաբար սկզբնական շրջանում միշտ է դա, սկզբնական շրջանում օրինակ եթե Արամ Պաչյանի որոշ պատմվածքներ հիշենք, ինքը շատ էր խոսում սուրճի մասին, մենք տեսնում ենք, որ սուրճը պահում է իր սովորականությունը, բայց արդեն սուրճի նոր տեսակները լուծվող եւ այլն ձեռք են բերում ճոխության ինչ որ ցուցիչ, որտեղ էլի դա խմում են հատուկ մարդիկ։ Հետո, երբ որ էլի կյանքը զարգանում է, սուրճի մշակույթը զարգանում է, գրականությունը բնականաբար արձագանքում է դրան եւ այդ տեսակ սուրճերն են դառնում սովորականության ցուցիչ եւ այսօր, եթե ընդհանրացնենք, սուրճը պարզապես ինչպես մեր կյանքի, այնպես էլ գրականության սովորական հաճախ նույնիսկ չնկատվող հատվածն է։ Գեղարվեստականությունը, ռոմանտիկան, այսպես ճակերտներով սուրճի հետ կապված կորչում է, որովհետև սուրճը այլևս երկար չի պատրաստվում։ Օրինակ, միջ այդ մարդիկ սրճի հատիկները աղացով աղում էին, գրականությունը եւ զրույցը այդ աղալու որոշակի ռիթմ ուներ, որը արդեն ինքնին կարող էր սյուժետ ձևավորել, որոշակի երկխոսություններ, դա արդեն չկա։ Սուրճը մատուցվում էր գեղեցիկ հաղճապակե կամ այլ կավե, չգիտեմ, ինչ որ տարաներով, փոքրիկ բաժակներով։ Սուրճի մրուրի վրա մարդիկ մրուրով գուշակություններ էին անում, այսինքն բաժակը շրջելու խնդիրը կար, որը այսօր ընդհանրապես վերացել է, որովհետեւ մենք թղթիա բաժակներով եք հիմնականում խմում, այո, կամ տեսակ ինչ որ բաժակներով, այսինքն այս ամբողջ ծեսը սրճախմության, որը կարող էր նպաստել գրականության զարգացմանը, երկխոսությունների ծավալմանը, որովհետև սուրճ ասելով մենք միանգամից հաճախ զրույց ենք հասկանում։ Իսկ զրույցը գրականության մեջ ամենակարևոր բաներից է, երկխոսությունը, որը այո, մենք անի, բայց այսօրվա դիրքերի չնայենք, այսօրվա գրականության, որովհետև եթե վերադառնանք քո այդ նշած գործոններին, մենք ստեղծվել է ահռելի գրականություն, հենց այդ թեմաները արծարծող եւ սուրճի հենց այդ գործառույթները իրականացնող։ Մենք ունենք վստահաբար ունենք սրճային գրականություն, ինչու, որովհետև գրականություն ունենք, որը կառուցված է սուրճի այդ ծեսերի համադրմամբ եւ ինչու՞ չէ նաեւ սուրճ ըմպելու, սուրճ պատրաստելու ռիթմով նաեւ սա շատ կարեւոր է եւ ամենակարևոր բաներից մեկն էլ նաեւ որ սուրճը եւ իր հետ ասոցացվող տարբեր երևույթներ գրականության մեջ դարձան նաեւ մետաֆոր, հա, նաեւ համեմատության եզր, չգիտեմ, մագդիրներ, ածականներ,
գիտեմ, գովելու համար մարդու ինչ որ լավ հանգստուց, որ գնացել հանգստացել է ծովափերին, նրա մարմինը սրճագույն էին, հա, բնութագրում կամ Հիշենք Պաուլ Սևակի հայտնի բանաստեղծությունը սուրճի գավաթի դիմաց այո, որտեղ այդ գուշակության պահն է նաև սուրճի արտացում, բայց նաև մի շատ սիրուն մետաֆոր կա, որ ես միշտ գնահատել եմ, ահա, եթե մեր դասական հին, նույնիսկ մատենագրությունից գանք ինչի հետ էին համատվում կանացի գեղեցիկ աչքերը, ծովի, չգիտեմ, ինչ որ ամպերի, երկնքի եւ այլն, հետո կամած կիրառության մեջ մտան նաեւ սուրճի հատիկների պես աչքեր ուներ տեսակ արտահայտությունը, որը բնականաբար ալի սուրճի հետ է կապված։ Ու քանի որ հիշեցիր այդ նաեւ ատրիբուտները սուրճի հետ կապված բաժակներ եւ այլն, եւ նաեւ քաղաքինությանը անդրադարձանք, հատկապես քաղաքային միջավայրը պատկերող գրքերում եւ Մաթեոսյանի մոտ կա եւ Զորայր Խալափյանի ավելի շատ, ընդհանրապես 60-70-ական թվականների արձակագիրների մոտ շատ կա, Վարդգեսի մոտ էլ Պետրոսյան, որ ահա սուրճի հետ կապված ատրիբուտները սկսեցին շատ համաբանվել նաեւ քաղաքինության հետ, որովհետեւ այս սերվիզներ, բաներ են պահարաններում դրած բան, սրանք գրողի համար ցուցիչ էին ընդհանրապես ասել, ահա այս կինը ունի նման սերվիսներ սուրճի եւ արդեն կարող է լրացուցիչ որևէ բառ չասել, ընթերցողի համար պարզել, որ ինքը գործ ունի քաղաքինի հերոսի կամ Մաթեոսյանին քանի հիշեցիր, իհարկե ընթերցեմ մի հատված նրա հոդվածներից մեկից, մի բանավեճ կար գրական, գյուղագրության շուրջ որ ծավալվեց եւ Հրանտ Մաթեոսյանը, Վարդգես Պետրոսյանը եւ մյուսներին պատասխանեց այսպես կոչված գյուղագրության մասին հոդվածով, որին մեր հաղորդման շրջանակում կարծես թե անդրադարձել ենք եւ այստեղ մի հատված կա, որտեղ նա ասում է. հնորյա փիլիսոփայական կեցվածքների դեմ Վարդգես Պետրոսյանն առաջադրում է չփիլիսոփայության կեցվածք։ Խորհուրդներ տվող ծերունիների դեմ խորհուրդներ չտվող երեխա ծերունիներ, ոչ թե ոտքդ քո վերմակի չափ մեկնիր, այլ էգզիստենցիալիզմ եւ այլն, ընթաղումների ժամանակ ոչ թե ավանդական անձրև, այլ ոչ ավանդական չանձրև, ոչ թե քոչարի, այլ թվիստ, ոչ թե գինի, այլ սուրճ։ Եվ մեկ այլ տեղ էլի թափանցիկ օր գեղեցիկ էսեյում նա պատմում է թե ինչպես այդպես մտավորականների եւ էլի մարդկանց խմբով գնում են արնի ավերակները տեսնելու սահմանի այս կողմից եւ այնտեղ կրկին հիշատակում է սուրճը եւ դա համարվում է էլի այսպես գեղեցիկ կյանքի, լավ կյանքի նշան, մի փոքր էլ ինչ որ չափով կապվելով քաղաքենիության հետ, այսինքն այդուհանդերձ այն հեղինակները, որոնք ավելի շատ գյուղական միջավայրի, ավանդական բաների մասին են գրում, կարծես թե նրանք այս քաղաքային միջավայրի նշան են ընկալում սուրճը միջավայրից զատ կոբերած օրինակում եւ օրինակ նույն Մաթեոսյանի հերոսները ես չեմ հիշում, որ սուրճ են խմում, հենց հատկապես գյուղացի հերոսները։ Ժամանակ չունեին ջուր խմեին այ մարդ։ Բայց կոբերած օրինակում ես կուզեի մի շատ կարևոր գործառույթ շեշտել եւ հետ գնալ, սուրճը որպես նորի, հա, նոր գաղափարի փոփոխվող հասարակարգի ցուցիչ Եվ այս առումով շատ հատկանշական է արևմտահայ գրականության օրինակը էլի վերադառնալով ու հատկապես այն գործերի, որոնք ունեն այսպես կոչված հեղափոխական նշանակություն, մասնավորապես պետք է հիշեն Գերվանդոտյանի ընկեր Փանջունի վեպը եւ մանավանդ հեղափոխության մակաբույսները պատմվածաշարը, ուշագրավ բան, բոլոր այն դեպքերում, երբ որ պետք է սկիզբ առնի որևէ գաղափարի իրականացում, Տապես հեղափոխություն կամ դրա նման ուղի բան, ապա այդ բոլոր հավաքույթները սկսում են սրճարանում մի գավաթ թեյի սուրճի շուրջ, հա? Ընդ որում այդ սուրճի այդ անմեղ process-ը նախ եւ առաջ պայման էր, որպեսզի նրանք շատ մեծ ուշադրություն չգրավեն, որտեղ սրճարան հաճախում էին բոլորը, բայց միևնույն ժամանակ ահա սրճարանները դառնում են մեկնակետ Եվ սուրճը այս դեպքում նաև համաբանվում է հեղափոխության հետ, փոփոխությունների հետ եւ սա է կարծում եմ, որ ասոցիատիվ ձևով հետագայում մղել են նաև այդ կերպ ընկալել սուրճը եւ կյանքում եւ գրականության մեջ։ Եվ եթե Չարենցի երկիր նայրին էլ հիշենք, այնտեղ էլ Ըստ էության ինչ են անում Չարենցի երկիր նայիրիում, վճռական գործողություններից շատերը կապված են ահա տելեֆոն սեթոյի, ղահվեճի սեթոյի հետ, որում այդ ղահվեճի բառն էլ բնականաբար գիտեն շատերը, որ սուրճ է նշանակում, այո, ղահվե, ղայվե, եւ սուրճի ներկայությունը պատահական չի Չարենցի վեպում էլ, որ էլի համաբանվում է փոփոխության ինչ-որ մի բան անելու անկախ հաջողվածությունից կամ չհաջողվածությունից այդ process-ի հետ, որը ինքնին կարևոր ցուցիչ է դրա հասկանալու համար։ Այո, փաստորեն սուրճը ինչ-որ մի բան այդուհանդերձ սկզբնավորում է, սթափեցնում է մեր
առավոտը բացվում է սուրճի հետ, Գրականության մեջ էլ է։ նույնն էլ գրականության մեջ է եւ փաստորեն խորհրդանշական այլ իմաստներ էլ է ստանում, բայց ես օրինակ մի այդպեսակ բանաստեղծություն գիտեմ, որտեղ սուրճը ավելի այսպես մահվան խորհուրդն ունի։ Մեր բանաստեղծ ժամանակակից Վարդան Հակոբյանի մի հետաքրքիր բանաստեղծություն կա, որ ես կընթերցեմ, շատ երկար չէ։ Մայրաքաղաքի մայթերին գավառական մի պոետիկ ծնված այն քաղաքում չգիտեմ որ թվին բանաստեղծություններ է հանում սուրճի դատարկ բաժակից ու բարձրախոսով փչում դեպի հեռավոր դաշտերը։ Ծաղիկներն իսկույն դառնում են ամբուրելի ու բարձրախոսով փչում դեպի հեռավոր աղբյուրները, ջրերը իսկույն դառնում են անխմելի ու բարձրախոսով փչում դեպի կապույտը վերին, երկինքն իսկույն դառնում է անթրջելի ու բարձրախոսով փչում դեպի ճանապարհները, ուղիներն իսկույն դառնում են անգնալի եւ այլն, փչում է պոետիկն այնքան, մինչև գլուխն ընկնում է ուսերից, բերանի վրա սուրճի շրջված բաժակի նման, ապա ագրավները սև ճանճերի պես վրա են տալիս տանելու այն հատիկը, որ աղալուց առաջ եղել է սուրճի բրազիլական թփերի վրա։ Ուրեմն տեսնում ենք, որ այս գեղեցիկ բուրումնավետ բանը դառնում է կարծես թե մավան խորհուրդ ունեցող մահաշունչ ինչ-որ մի բան եւ ինչի գույնը արդեն այդպեսին է։ Այո, այդ հատիկները ագրավի հետ են համատվում ոչ թե կանանց գեղեցիկ աչքերի եւ ես հիշեցի նաեւ արևմտայի սփյուռքահայ գրականությունից մի օրինակ Շահնուրի Ալեզներուն դավաճանությունը գործում, որտեղ մայրամուտը համատվում է սուրճի հետ, սուրճ էր թափվում, ասում եմ կարծես թե, որը էլի այս կարծես թե մահախորհուրդ ունի։ Ընդհանրապես մենք պետք է հաշվի առնենք, որ ցանկացած երևույթի մեջ կարող են լինել տարբեր խորհուրդներ եւ սա ոչ թե բերում է բացական առումով պահորելու սուրճ երևույթն ինքնին, այլ սա լավ ցուցիչ է այն առումով, որ ընդարձակում է երևույթի սահմանները եւ սա բերում է բնականաբար սուրճի դերի ել ավելի մեծ կարևորման։ Ես կուզեի բացի այդ մահվան խորհրդանիշից չմոռանանք նաեւ, որ սուրճը միայն այն ըմպելիքը չէ, որ ըմպում ենք արդեն պատրաստ վիճակում, որովհետեւ բազմաթիվ այսպես ասոցիատիվ կիրառական հղումներ կան նաև հենց սուրճի հատիկների հետ կանաչ, բոված, չգիտեմ եւ այլն, անգամ տեսքի եւ դա գրականության մեջ բերել է տարբեր այսպես ասոցիացիաների, անգամ արքետիպային արտարծումներ կան մասնավորապես Գուրգեն Խանջյանի վեպերում, Վարուժան Այվազյանի համեմատական կենսագրություններում եւ հատկապես իր կարճ էսեներում, որտեղ սուրճը ավելի շատ հղվելով դեպի կանացի սկիզբը բացահայտում է տարբեր զգացողություններ։ Այո, սերային անդերս կա, այսինքն սուրճը կապվում է կանանց հետ, թեև տեսանք որ հեղափոխական տղամարդիկ են սուրճ խմում, բայց Պարոնյանը ասում է չէ, օղի թող խմեմ։ Ըստ Վարուժան Այվազյանի եւ Գուրգեն Խանջյանի գրականության մեկնաբանության սուրճի հատիկն ինքնին նման է։ Այո, կնոջ։ Նաև բուրմունքն է հաճախ համատվում եւ ես ասացի ու հիշեցի Արմեն Շեկոյանի հայկական ժամանակ վեպի գլուխներից մեկը, որը հայտնի մի սերիալի համաբանությամբ նմանությամբ կոչվում էր Սուրճ կնոջ բուրմունքով։ Հիմա չասեմ այդ ինչ սուրճ էր կնոջ բուրմունքով։ Թող կարդան իմանան այս բանը կարելի է փնտրել, գտնել եւ կարդալ, որովհետեւ շատ անակնկալ լուծում է տալիս այդ ամբողջ պատմությանը եւ այդ բուրմունքը շրջում է, բայց իրականում իհարկե սուրճի բուրմունքը շատ տարբեր տրամադրությունների հետ կարող է համեմատվել եւ կանանց եւ տղամարդկանց հատկապես այս տեսանկյունից օրինակ ամենից շատ սուրճին թերևս անդրադարձ կա Վիլյամ Սարոյանի Թրեյսի Վագրի այդ պատմության մեջ, որտեղ սուրճը, այո, գլխավոր գործող անձ կամ անձերից մեկն է կարծես թե դառնում, թե որքան մարդկային կյանքը պայմանավորված է դրանով եւ եթե մենք իսկապես այլի կրկին անդրադառնանք, կարծես թե նշանակություն չունեցող մի բան է, բայց մեր օրվա մեջ անընդհատ մենք անդրադառնում ենք օրը սկսում ենք, հաճախ ավարտում ենք գրողների համար սուրճը որքան կարևոր նշանակություն ունի, որովհետև նրանք գիշերն են մեծ մասամբ ստեղծագործում, սուրճ խմում են, որպեսզի սթափ մնան, չքնեն։ Մեր շատ գրողներ կենսագիրներից եւ հուշերից հայտնի է, թե ինչ մեծ սեր ունեցել սուրճի նկատմամբ։ Են եղել Թումանյանը, Սևակը, Հովհաննես Թումանյանը, Պարուս Սևակը, նույնիսկ Խաչատուր Աբովյանը։ Նույնիսկ հատուկ բաղադրություն է ունեցել Հովհաննես Թումանյանը պատրաստման, ես հիշում եմ մեր գրողներից Հովհաննես Գրիգորյանը նույնպես ուներ հատուկ պատրաստման եղանակ սուրճի եւ ասում էր դա լավագույնն է, ես հիմա ասեմ գուցե որոշ մարդիկ օգտվեն, հենց սովորական սև սուրճը պարզապես լցնում էր սառը ջրի մեջ եւ խառնում խմում էր, ասում էր դրանից ես իհարկե չեմ փորձել, բայց ուզում եմ ասել նաեւ այդ տեսակ բան կար։ Բայց ես կուզեի վերադառնալով մեր բուն թեմային մի շատ կարեւոր բաներ շեշտել սուրճի հետ վերաբերող, խոսքը Երբ որ անդառնում ենք սուրճ, ինչ պետք է սահմանափակվենք սոսկը արծարծումներով եւ իր այսպես
դերակատարմամբ սյուժեի եւ պատմության մեջ։ Սուրճը իմ կարծիքով մեր գրականության մեջ ունի նաեւ շատ հստակ կառուցվածքային նշանակություն։ Սուրճով ոչ միայն մենք ենք ընդմիջում մեր կյանքի ինչ-որ ժամանակահատվածները, այլև սուրճը ընդմիջում է հատկապես մեծածավալ ստեղծագործությունների, վեպերի, վիպակների, պատմվածքների սյուժետային ընթացքը։ Սուրճով ընդմիջվում է մի պատմություն, որպեսզի սկիզբ առնի մեկ այլը գուցե առանց սուրճի։ Եվ սա սա այն դեպքն է, երբ որ գրողը սյուժեի ընթացքով, հերոսների վարքով չի կարողանում ընդմիջում տալ, բավական է կազմակերպել, ինչպես ասում են, մի թեթև սուրճախմություն եւ սյուժեն կհանգուցալ լուծվի ինչ-որ միտեղ եւ կունենա շարունակություն։ Սա էլի ֆենոմենալ բան է, իհարկե միայն սուրճը չէ, որ այդպես է, տարբեր էլի երևույթներ կան գրականության մեջ նման գործառույթ ունեցող, բայց կարծում եմ սուրճի դեպքում սա արժեր հատկապես շեշտել։ Այո, հեռուստադիտողները արդեն երևի ցանկացան սուրճ խմել, թեև ուշ ժամ է, եթե հատկապես հեռուստատեսությամբ են դիտում մեր հաղորդումը եւ հիմա երևի կշտապեն շատերը սրճը դադար տալ եւ հետո թերևս կցանկանան ընթերցել նաեւ այն գրական ստեղծագործությունները, որոնց մասին մենք այսօր խոսեցինք։ Եվ ընդհանրապես կարծում եմ այսօր ավելի ուշադիր կլինեն սուրճ բառի եւ սուրճի հետ ասոցացող մյուս երևույթներին գրականության մեջ։